Ամբողջ օրը տելևիզորը է դա ասում, էլի կոռուպցիա, կոռուպցիա։ Թալանում են, թալանում են։ Էդի կոռուպցիա չի, որին տնեմ ա նախարար, մեկ 6 ամիս մի տարի հետո նորից հանում ա ուրիշի ա տնում։ Էնի թալանում ա, բերեմ են քասիբին ա տնեմ, էնի թալանում։ Էլ չէ լավ կոռուպցիա։ Կոռուպցիա եթե չլիներ, Հայաստանում հիմա տենում ես, հանում են ինչքան միլիարդատերեր կան։ Ինչքան միլիարդատեր կա։ Եթե էս փոքր Հայաստանում այդքան միլիարդատեր կա, Ամերիկայի պես պետություն է, Չինաստանի պես պետություն է, ինչեր կունենան։ 4 տարի նստում են, ես ինչքան միլիարդներ ունեն։ Այդ որտեղից են ստեղծում։ Բա ոնց է մենք ամբողջ տարին այդ հողի մեջը աշխատում ենք, սկի չենք կարում մեզի պահենք։ Իսկ մինակ այդ մեր վարչապետ ինչ են ասում, մուգ են ասում, ինչ են ասում, Հովիկ Աբրամյան։ Մի տարում 200 միլիոն պամիդոր տարավ ծախեց, այդ որտեղ տարավ ծախ։ Բայց սաղ էշեին այդ գյուղացիները, ոչ մեկ այդ պամիդոր տեղը չէր իմանա։ Այդ ի գա կոռուպցիա։ Հետո Նախարարը ստանում է ամսական միլիոնից 4 միլիոն գումար։ Ամսական իր ռոճիկը։ Ես 10 տարի իմ այգին պիտի մշակեմ, 10 տարի, որ իրա մեկ տարվա եկամուտը հանեմ։ Իրա մեկ տարվա եկամուտը։ 10 տարի։ Առաջ ես աշխատել եմ Դավիթ Լոչյանի հետ, Տիգրան Մակարիչի հետ, գյուղ նախարարն էր։ Էմի ինքը կերել ա, չի կերել, ինչ հետաքրքրում։ Ինքը առնում էր 300,000 դրամ։ Տիգրան Մակարիչը առնում էր 150,000 դրամ։ Ամենա 10 տարի հետն էլ աշխատել եմ։ Հիմա ծառը մի ինքը, ասենք, նավթա տարե ծախե, մազութա տարե ծախե, ինչա տարե չեմ, բայց իրա ռոճիկ հետ էր։ Եվ մի ստոնք 4 միլիոնից 4 միլիոն։ Բանը, դատավորները 8 միլիոն, 7 միլիոն։ Այդ ոնց 8 միլիոն։ Որ ժամանակ կար, որ ջրվորը ջուր էր անում։ Չէ, լուբոյ, հիմի Շինարարության աշխատողը այդ մի շինարարություն էր աշխատում։ Հիմա սա խառնվեց հենց հելա ալա շփոթ։ Այդ ձևի կլի, չի լի։ Այս երկիրը կդզվի այն ժամանակ, որ ամեն մեկը իր գործն ու իր բնույթն անի։ Եթե էդիկ չելավ, միշտ էս ձևի եկել ա, կոռուպցիա էլ կլի, իրար խաբել էլ կլի, իրար սպանել էլ կլի, ամեն ինչը կլի։ Բայց էս վերջ վերջո պետք է մի հոգի չկա էս ազգի մեջը նստի ու մտածի մինակ իր ազգի մասին։ Ոնց այդ ուրիշ պետություններում նստածները սաղ մտածում են իր ազգի մասին, մտածում են իրանց ժողովուրդը ավելի բարգավաճ են, մերոնք ով մտավ, մինակ մտածում է ջեբերը լիքը լցի միլիարդներ։ Ոչ մի լավ։ Կուտակեն, սարքեն, ծոռի, ծոռի, ծոռին էլ պահեն։ Է, հա, բա այն մյուսը, որ ասենք, տեր չունի։